Հետևյալ կոնդուկտորը ասեմ խի աղբ, էսի ֆիքսիկը որ լավ չի ֆիքսում այստեղ, ինքը դետալը կարա հանգիստ տրաքացնի, քանի որ այսքան սվերլում պիտի մտնի մեջը, էլի, իրա չափը պլյուս բան, էլի, սրա այս հետևի չափը պլյուս ինքը հենց խախտված դետալը տրաքում է, իսկ այդ դրանից խուսափելու համար ես այս կոնդուկտորն եմ օգտագործում, այս կոնդուկտորը բանը երկու տեղից ձգվում է, այս ոնց որ հուսալի ձգվում է, էլի, այս ձև։ Հետո այս տասնոց բանն եմ դնում, ստոպորն եմ դնում, այդ նույն ռազմետք են բաները, սա էլ ունի այս կողմից, առջևից էլ նույն, ինձ դե պարզ է, սրա հետ շատ եմ աշխատել, բանը, ճիշտ է, ես կարամ սա առանց կոնդուկտորի ծակեմ, բայց դե առանց վախենալու կարաս կոնդուկտորով աշխատես, մենակ ստեղ մի հատ նյուանս կա, այս սրանք զույգու կենթ ա լինում, էլի, ասենք 16-անոց լիստերի հետ աշխատելուց ցանկալի ա, որ շատ հետ դավադիչ չլինեք, էլի կոպիտ ասեն ժեշտերը լինելով, բանը, զույգերը վերցնեք, 18-անոց լիստերի հետ աշխատելուց կենտերը վերցնեք։